Ողջույն հարազատներ, անգամ ևս շնորհակալ տյուն կհայտնեմ ձեր ներկայության համար։ Եվ պատիվ ունիմ այսօրվա մեր կառավարության հռչակագիրը ընթերցել հենց ձեռնակապերթի տարածքին։ Հռչակագիր 1894-ին 1923 թվականներու մեջ հայ ժողովուրդին դեմ իրականացված ցեղասպանության նահատակներու հիշատակի կաբակցությամբ 27 ապրիլ 2017-ը նկատի ունենալով ներկա միջազգային քաղաքական համագարքը, որ դիրեց երկրորդ համաշխարհային պատերազմին այս կողմ, ներկայիս կգտնվի Փագուղիի առջև։ Միջազգային նոր քաղաքական համագարքի մտցեվավորումը արդեն անհապաղ պահանջ կդառնա երկրակնտի խաղաղության և գայունության ցկտող գարկմը ազդեցիկ դերություններու կողմ է։ Նոր համագարկմը, որ պետք է հիմնված լինի միջազգային օրենքի քերագայության, փոխադարձ միջպետական հարկանքի և ազգերու հավասար իրավունքներու սկզբունքներուն վրա։ Երկրորդ, վերջին երկու տասնամյակներուն ընթացքին դեղի ունեցող քաղաքական և ռազմական զարգացումները ընդհանրապես միջին արևելքի և հատկապես հայ բնիկ ժողովրդի գենսական տարածաշրջանի մեջ, ուր ան գոյություն ունեցած է ու պիտի շարունակե ունենալ, այդ զարգացումները օրստորե հայ և այլ բնիկ ժողովուրդներուն գենթարգեն լուրջ մարդկային, ազգային և մշակութային սպառնալիքներու թեմ արդեմ առանց էական ինքնապաշտպանության հնարավորություններու։ Երրորդ, Արևմտյան Հայաստանի 7 նահանգները ու գիլիգյո բռնակրաված տարածքները այսօր կհանդիսանան 21-րդ դարու մարդկության թեմ ամենավայրակ և պարպարոսական ոչիրներ գիրարող ահապեկչական չոգատներու հավակակրության ու պատրաստության բատսպարելու ու մեկնարգի վայրը, այդ նույն արյունարբու և պարպարոս ոչրակործներու հովանավորության ներքո, որոնք նույն ոչիրները կործելով մեկ տար առաջ գադարեցին հայ և այլ բնիկ ժողովուրդներու ցեղասպանությունն ու բռնի տեղահանումը։ Նկատի ունենալով նաև, չորրորդ, Արևմտյան Հայաստանի անկախությունն ու պետականությունը ճանաչող միջազգային բոլոր փաստաթուղթերը, հատկապես գիլիգյո անկախության մասին Ֆրանսիայի հռչակագիրը, Ռուսաստանի դեկրետը Թրքահայաստանի, Արևմտյան Հայաստանի անկախության մասին, Վերսայի և Սանրեմոյի որոշումները հայկական պետության միջազգային ճանաչումներուն մասին, Սևրի խաղաղության թաշնակիրը և ԱՄՆ նախագահ Ուիլսոնի իրավարար վճիրը, ՄԱԳ-ի հռչակագիրը մարդկանց իրավունքներուն մասին, ՄԱԳ-ի հռչակագիրը բնիկ ժողովուրդներու իրավունքներուն մասին։ Հինգերորդ, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հիմնադրման, պետական կառույցներու ստեղծման, Արևմտյան Հայաստանի ժողովրդի իրավունքներու պաշտպանության և Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրության վերաբերյալ բոլոր հռչակագրերն ու որոշումները։ Ուստի, Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը կհռչակե և կհաստատի հետևյալ սկզբունքները։ Արևմտյան Հայաստանի, առաջինը, Արևմտյան Հայաստանի 7 նահանգներն ու գիլիգյո տարածքները գտնվին բռնազավթման տակ Թուրքիո կողմէ և ենթակայեն ազատագրման միջազգային օրենքներով։ Երկրորդ, Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը գործի ցնելով միջազգային օրենքն ու ինքնիշխանության բոլոր հնարավորություններն ու բարդավորությունները, գլզվի կրավյալ Արևմտյան Հայաստանի ազատագրման սրբազան առաքելության։ Երրորդ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական կառույցները պատրաստ են ստանցնելու Արևմտյան Հայաստանի պետականության հաստատման և տարածքային ամբողջական պատասխանատվությունները թե միջազգային ընտանիքին և թե Արևմտյան Հայաստանի ժողովրդին ներառյալ տարբեր ազգային և կրոնական համայնքներուն և փոքրամասնություններուն նկատմամբ։
Սույն հրճագակիրը գահանցնենք աշխարադարած դարակիր հայացքի, բռնակրաված արևմտյան Հայաստանի և Գիլիգյո մեջ ապրող մեր ժողովուրդի, ներառյալ տարբեր ազգային և գրոնական համայնքներուն և փոքրամասնություններու, բնիկներու, ինչպես նաև միջազգային ընտանիքի գիտակցությանը, որպես մեր հարաճիգա աշխատանքներու և քաղաքական քայլերու որոշիչ հիմք, արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարություն։ Շնորհակալություն։ Այստեղ հարգ է հիշել, որ այս հրճագաքրի տակ արևմտյան Հայաստանի կառավարության կողքին ստորագրեցին նաև Հայաստանի մեջ ապրող հույն համայնքի, արևմտյան Հայաստանի հույն համայնքի ներկայացուցիչը, Ասորի համայնքի ներկայացուցիչը և Եզդիներու համայնքի ներկայացուցիչը։ Նաև շնորհակալություն։ Այո, ողջունելի է և սա սկիզբն է։ Հրճագաքրով ոչ մի բան չավարտվիր և ոչ մի բան չի կատարվիր։ Սա սկիզբն է։ Նորեն ասեմ, որ այս հրճագաքիրը բաց է բոլոր արևմտյան Հայաստանի տարածքներու և Գիլիգյո տարածքներու մեջ ապրող կամ տարածաշրջանի մեջ ապրող ժողովուրդներուն, փոքրամասնություններուն, ազգային և գրոնական այլ համայնքներուն համար։ Անցնելով արտաքին գործոստ նախարարության խոսքին, ինձ թույլ տվեք նախ առանց հայոց ցեղասպանության մասին նախապանի սկսիմ խոսքը։ Այնինչ որ աշխարի 4 տարածքներուն հայկական համայնքներու գոմե գազմագերված միջոցառումներու ընթացքին ասվեցավ արդեն բավարար է։ Մենք ապրիլ 24-ին եւս կառավարական գազմով ներկայ ենք այստեղ անմար գրագի մոտ, մատուցեցինք մեր հարկանքի դուրքը։ Մեզ համար ապրիլ 24-ը սուրբ օր է, մեր նահատակներուն հիշադակը ոգեգոչելու օր է, ինչպես բացման խոսքի մեջ ասվեցավ, որ սիմբոլիկ օր է։ Եվ երբ մենք մեր նահատակներու հիշադակը կոգեգոչենք, նկատի ունենք ոչ միայն ցեղասպանության նահատակները, այլ նաև հայացքի բոլոր նահատակները։ Մենք ունեցանք 1917-ին իվեր հայկական լեգիոնը, Ֆրանսայի և Անգլիո բեդություններու համացայնությամբ, Բողոս Նուբար Փաշայի հետ համացայնությամբ, ունեցանք հայկական լեգիոնը, որ պետք էր ազատագրեր Գիլիգյան և դառնար ապակա արևմտյան Հայաստանի ազգային բանակի գորիզը։ Սևրի թաշնակրի չվավերացմամբ այդ լեգիոնը մնաց արգա, ներգա, գա, պետք էր վավերացումով և արևմտյան Հայաստանի վերագանքնումով լեգիոնը վերածվեր բանակի, որ մինչև այսօր չէ վավերացված Սևրը, ուրեմն լեգիոնը թերգա և ունեցավ դարբեր դրսևորումներ 70-ական թվականներուն, ազգային ազատագրման պայքարի ընթացքին, Արցախի ազատագրման պայքարի ընթացքին և մինչև այսօր մեր հայ համայնքի պաշտպան ցանկացած մի չոգատ կամ խմբավորում, որ դեր կգանքնի մեր հայ ազգի զավակներուն։ Ուրեմն բոլոր այդ ազգի զավակներու, նահատակ զավակներու ոգեգոչումը մենք միասին կնշենք։ Անցնելով մեր հրճագաքրի նյութին, հիմնական միտքպանիին, եկեք համացայնինք մի սկզբունքի շուրջ։ Մեր ազգի իրավունքները և այդ իրավունքներու իրականացումը անչատված չեն ոչ տարածաշրջանի, ոչ ալ միջազգային անցուդարձերեն։ Չկա այդպես մի բան, որ մենք արևմտյան Հայաստանի մասին խոսինք առանց նկատի ունենալով տարածաշրջանը, աշխարհակաղակական զարգացումները
եւ միջազգային հարաբերությունները։ Դարաշրջանի բոլոր խնդիրները իսկականորեն դապված են մեկը ուրիշի հետ։ Արցախի հարցը, քուրդերու հարցը, փոքրամասնություններու հարցը մեկը մյուսին հետ կապված է եւ անկարելի է լուծում գտնել ոչ մեկ բաղադրիչին անկախ ամբողջական լուծումեն։ Երբեմն կփորձեն ինչ որ անչատ հարցեր լուծեն, դա մեզ ոչինչ չի տալու։ Մեզ պիտի օգտագործեն, շահագործեն կամ իբր կորզիկ կամ փախման դաշտ անցկացնելու այլ ուժերու շահերը, եւ մենք պիտի ստանանք ոչինչ։ Մեր իրավունքները գիրականանան ամբողջական մեկ փաթեթով։ Այս սկզբունքը պետք է որ հստակ լինի մեզ համար, ու մենք չերթանք այդ երազանքներու յետևեն, որ այլեր քացին 100 տարի դարձան այդ խաղի վարելանիթը։ Կապսոսանք մենք։ Գուզեմ ընդգծել եւ հիշել քյուրդ ժողովուրդը։ Սևրն է ելքը, բայց իրենք պետք է համոզվին, ասի մենք միտ չսենք, իրենք պետք է համոզվին։ Իմ խոսքս ես պիտի ամփոփեմ ուղելով 3 ուղությամբ։ Միջազգային ընտանիքին առաջինը։ Միջազգային ընտանիքը միջազգային օրենքի հեղինակը, երաշխիքը եւ բահաբանն է, այդպես ընդունված է։ Առաջին համաշխարհային պատերազմին հետո ազգերու լիգան, երկրորդին հետո ՄԱԳ-ը եւ միջազգային ընտանիքը արդատրած է զանազան փաստաթղթեր, որոշումներ, դաշնակրեր, իրավարար վճիրներ, որոնց մի մասը իրագործված են, կյանքի կոչված են կամ կատարված են, իսկ մյուս մասը ըստ կերհզոր պետություններու, եթե իրենց շահերը այդպես ընդհատված է, մնացած են թղթի վրա։ Ամեն պետություն լա կերհզոր կամ սովորական իրավունք ունի ինքն իր քաղաքականությունը մշակել եւ վարել։ Մեր գլխին շատ այդպիսի քաղաքականություններ մշակվեցան եւ վարվեցան ի վնաս մեր շահերուն։ Այն ադեն կարելի էր, այսօր չգիտեմ որքանով կարելի է այդ քաղաքականությունը շարնակվել։ Ես Սուրիայի ծնունդ եմ, Դամասկոսի ծնունդ եմ։ Գիհիշեմ մի 40 տարի առաջ Սուրիո Թանկության նախագահ Հաֆեզ Ասադը միջազգային ընտանիքին գսեր, որ մենք կճանաչենք ձեր շահերը մեր դարաշրջանի մեջ։ Գնցունենք, դուք շահեր ունիք մեր դարաշրջանի մեջ, մենք էլ շահեր ունենք ձեր հետ։ Մենք կարող ենք նստել երկխոսությունով։ Մենք ենք դերը այս տարածաշրջանին, մենք ավելի լավ գիտենք մեր ժողովուրդը եւ մեր հնարավորությունները։ Նստենք, քննարկենք ձեր շահերը եւ մեր շահերը։ Չընդունեցին։ Մինչեւ հասան հարցերը վերջին Սուրյո այս ռազմական իրավիճակին։ Ուզեցին բարդացրել իրենց շահերը։ Շահերը այլ եւս չեն բարդացրվիր։ Պաստ Սուրյո պատերազմը այսօր նույն ձևով մենք գոչ կուղենք միջազգային ընտանիքին վերադեսության ենթարկել այդ հին մեթոդները։ Մենք կճանաչենք իրենց շահերը մեր տարածաշրջանի մեջ։ Թող հիդակցության կան նստին միջազգային ընտանիքի հին նոր անդամի արևմտյան Հայաստանի հանրապետության հետ, գլուխ գլխի քննարկելու տարածաշրջանի աբական անվտանգությունը, փոքրամասնություններու հարցը, ժողովուրդներու իրավունքները եւ միջազգային ընտանիքի
շահերը։ Միակ ծևն է։ Մենք պատրաստ ենք, բացենք։ Եվ ավելին, մենք երբ կսենք, մենք ունենք իրավունքներ, ունենք պահանջներ, այնպես չէ, որ իրավունքները միայն թղթի վրա գրված օրենքներ են, միջազգային օրենք, թե գուզ ամենաուժեղ օրենքը ըլլա։ Սիրուն պատետներու մեջ, սիրուն քրատարաններու մեջ գմնան 100-200-300 տարի։ Այդ օրենքները իրականության բերելու դեր կանգնող ժողովուրդ պետք է, ազգ պետք է, և մենք կատարում ենք, կկատարենք այդ թերը։ Սպասելով, որ միջազգային օրենքը ինքն իրեն իրականանա, այդ իրականություն չէ։ Ասելով, որ մենք ունենք իրավունքներ և պահանջներ ու երթանք մեր դներով, մեզ ոչինչ չի հասնելու։ Այդ նպատակով Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը արդեն մշակած, պատրաստած, շատ խորը քննարկած, ճանապարհային իրաբաշտ քարտեզ արդեն ունի ցերկի մեջ, և սկսած է քննարկել գարկմը պետություններու հետ, և կհրավիրե բոլոր աստեցիկ և կապ ունեցող պետություններուն, որքան գլուխ կգլխի, խոհեմությամբ, դարաշրջանի և աշխարհի խաղաղությունն ու գայունությունը նկատի ունենալով, քննարկեն մեր առաջարկը, մեր բարտականությունն է մենք առաջարկենք։ Հայերս եղած ենք մեր քաղտի օջախներու, բոլոր երկիրներու մեջ հարցեր լուծող փաղաթրիչ այդ երկիրներու մեջ։ Արաբները գսեն ոևէ հարցի, կացեք հայը կդեք, այդ հարցը լուծող հայը կդեք։ Մենք ճանաչված ենք իբր հարցեր լուծող բոլոր ազգերու և երկրներու մեջ։ Արդյոք մեզ կբաքսի մեր հարցերուն լուծումներ գտնելը, չէ։ Ճիշտ այդ գիտակցությամբ և այդ պարտավորությամբ մենք պատրաստված ենք ճանապարհային քարտեզը և փաթեթ քննարկման, որը պիտի լուծե դարաշրջանի բազմաթիվ արգա հարցեր, թեկուզ Բաքուի մինչև Իսրայել։ Պատրաստ ենք քննարկել։ Այս կոչը կուղենք միջազգային ընտանիքին։ Մեր բաց բազուկները։ Երկրորդ, դարաշրջանի ժողովուրդներ և մոտակա և հերագա հարևաններուն անգեղ ձորեն գվստահեցնենք, որ Արևմտյան Հայաստանի վերականգնումը, վերադարձը միջազգային ընտանիքին ոչ մի սպառնալիք կներկայանա ոչ պետություններուն, ոչ իրենց տարածքային ամբողջականության և ոչ մի ժողովուրդի, ընդ հակառակը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը պիտի դառնա խաղաղության, համերաշխության, փառքավաճման, մեկս մյուսին օգնելու, աջակցելու, գողքի մեր ժողովուրդներուն դեր կանգնելու, մեր ժողովուրդներու իրավունքներուն դեր կանգնելու բարեկամության միջավայր պիտի ստեղծե Արևմտյան Հայաստանի վերադարձը։ Ունինք ծրագրերը, կմնա որ նստինք և խոսինք միասին։ Իսկ դարաշրջանի փոքրամասնություններուն, բնիկ ժողովուրդներուն նորություն ըսած չեն գլար, որ եթե մենք իրականացնենք Սևրի թաշնակրի ենթաթաշնակիրը, որ թաշնակից պետությունները ստորագրեցին հայկական կողմի հետ, առաջին գլուխի երկրորդ գետեն մինչև 8-րդ գետը, ուր այնտեղ կան բարդավորությունները Արևմտյան Հայաստանի Հանրապետության ցեղային, կրոնական և այլ փոքրամասնություններու հանդեպ, մենք պիտի կատարենք այդ բոլոր բարդավորությունները ըստ ընդունված հոդվածներով Սևրի թաշնակրի մեջ։ Վերջին գետը, երկար չեմ ուզեր ձեզ բահել, ձեր համբերությունը շահագործել, իմ խոսքը պիտուղեմ մեր հարազատ հայ ազգին, ցեղասպանությունեն ազատված, քաղտական, աշխարհով մեկ սփռված հայերու սերունդներուն,
նաև Արեմտյան Հայաստանի մեջ ապրող։ Իրավունքները չեն պահանջվիր, հարազատներ։ Իրավունքները գեհետաբնդվին և քայլ առ քայլ իրականացվին։ Ապրիլի 24-ը հարյուրավոր հազարներով մեր սիրելի ժողովուրդը աշխարի 4 կողմը ցույցերու կմասնակցի, հավատալով, գարոդով երթանթեսպանադուներու թռները, ինչ կնեք կպահանջենք, ոչ ոք իրեն չսերտե ինչ է պահանջվելու, ոչ ոք ծրագիր չի ներկայացներ, մեղք ունի, հարազատներ, մեղք ունի։ Ծրագիրը հստակ է, մենք մեր իրավունքները պիտի իրականացնենք, պիտի հետապնդելով իրականացնենք, ոչ թե պահանջելով։ Պահանջադիրություն փառը խնդրեմ հստակ թողնել մեր բոլորին համար և լծվենք աշխատանքի։ Այս կանոնը պիտի բավարարվի մեզ այսօր, նորեն անգամ միևս գոչնելով մեր բոլոր ընկերներուն ներկա և բացակա, որ այսօրվա մեր միջոցառումը սկիզբն է արդյունավետ և հուսալով, որ արդյունքները արդեն շուտով կսկսին երևալ, միասին աշխատելու սկիզբ է, միասին ծրագրելու և մենք պատրաստ ենք մեր պատասխանատվությունը վերցնելու մեր բոլոր հարազատներուն հանդեպ։ Անկամ միևս շնորհակալություն կհայտնեմ, բարի օր։